Նայեք, միայն Ֆիդանը չի։ Դուք նայեք Կայա Կալասի հայտարարությունը։ Շատ շատ ուղղակի աջակցություն են հայտնում այո Նիկոլ Փաշինյանին։ Եւ չեմ կարծում, որ դա իրենց նախաձեռնությունն է։ Այդ նախաձեռնությունը գալիս է Հայաստանից, որովհետեւ այստեղից պատվիրակությունները գնում են այնտեղ եւ ասում են՝ մենք այս արևմտյան գիծն ենք բռնել եւ Ռուսաստանը հիբրիդային պատերազմ է մեր դեմ սկսելու։ Նույնն է, ինչ անում էր Սաակաշվիլին, ես լավ եմ հիշում, իմ ժամանակ է եղել։ Նույնն էր, սրում էր հարաբերությունները, հետո վազում Միացյալ Նահանգներ աջակցություն խնդրելու համար։ Նույն մոդելն է։ Դու փորձում ես սրված հարաբերություններում մեկի գիրկը մտնել, թե դու փորձում ես այդ հարաբերությունների, այսպես ասենք, ոչ թե խաչման կետում, այլ փնտրել այն քայլերը, ընտրել այն քայլերը, որոնք քեզ բերում են ոչ թե բախման կետում, այլ այնտեղ, որտեղ համընկնում են շահերը։ Մենք այդպես էինք վարում եւ դրա անունը դրել ենք կոմպլեմենտար քաղաքականություն։ Հիմա Հայաստանը անում է ճիշտ հակառակը։ Սրի հարաբերությունները եւ փորձի դրա դիմաց ինչ որ բան պոկել Արևմուտքից։